Շատ կարճ ժամանակ է մնացել տեղական ինքնակառավարման մարմնի ընտրություններ են Գյումրի քաղաքում սեպտեմբերին մեկնարկում։ Ի վերջո այս կարճ ժամանակում դեռ չեք որոշել կմասնակցեք ընտրություններին, թե ոչ, հաշվի առնելով որ արդեն մամուլն անդրադառնում է, որ օրինակ հանրապետական կուսակցությունը շատ հնարավոր է գործող քաղաքապետ Սամվել Բալասանյանին առաջադրի, ձեր մասով առանձին կառաջադրվեք առհասարակ, ինչ աշխատանքներ եք այսօրին իրականացնում։ Ընդհանուր առմամբ ես ասել եմ, որ կոնկրետ Գյումրու քաղաքապետի հետ կապված այդ շրջանառության մեջ, որ տրվել է իմ անունը, դա հիմնականում լրատվամիջոցների նախաձեռնությամբ է եղել, ես մինչ օրս նման հայտարարություն չեմ արել, իսկ ինչ մնում է կոնկրետ քաղաքապետի ընտրությունների հետ կապված, այսօր գիտեք նոր հնդրական օրենսգրկով կուսակցություններով է լինելու, ավականու կազմով է կնալու կուսակցությունները, այս պայտուրությամբ մեր թիմում քննարկում է քնում, մենք քննարկում ենք այդ հարցերը, թե կոնկրետ մենք մեր թիմով ինչ ենք պլանավորում անելու, բնականաբար նաև մտածում ենք ավագան անդամների մասին, իսկ կոնկրետ իմ որպես քաղաքապետի թեկնածուի առաջադրվել չառաջադրվելու հետ կապված մոտ օրերս վերջնականապես մեր թիմը արդեն վերջնական որոշում կայացնի, թե կոնկրետ որն է մեզ համար նպատակահարմար գնալ քաղաքապետի ընտրությունների, թե ազգային ժողովի ընտրությունների։ Կոնկրետ նոր կուսակցություն, պարոն Գրիգորյան, ձևավորվի ձեր թիմ ասվածը, դուք միշտ նշել եք, որ դրանք տարբեր կուսակցության գուցե ներկայացուցիչներ են, գուցե անկուսակցականներ են։ Խոսքը հենց այդ թիմի մասին է, այն թիմի, որը 2006 թվականից սկսած իմ կողքին է և գնալով ավելի մեծացել է, թիմի հետ կապված, քանի որ այս պայտրությամբ ես կուսակցական չեմ, նաև թիմի հետ կապված քննարկում ենք, քանի որ նոր օրենսգրքով, եթե պետք է ազգային ժողովի ընտրություններին կամ քաղաքապետի ընտրություններին մասնակցել, ինչ որ մի կուսակցիան համամասնական ցուցակով պետք է մասնակցի, դրա հետ կապված սա մեզ համար կարևոր որոշում է, և այնպիսի որոշում չէ, որ այսօր մտածենք ու կողմնորոշենք կոնկրետ թե ինչ ենք անելու, քանի որ պետք է ընտրենք այն թիմը, այն քաղաքական թիմը, որի հետ որ մենք պատկերացնում ենք մեր խնդիրները, մեր հարցերը Գյումրու հոգսաշատ քաղաքի հարցերին կարելի է լուծում։ Հնարավոր է օրինակ դա լինի դաշնակցություն, կուսակցությունը, որի միջոցով կփորձեք դուք առաջադրվել, հաշվի առնելով որ օրինակ մարզպետը դաշնակցական է, կարծեք թե հանրապետականի մասով դեռ հստակ որոշում չունեք, որ կուսակցությունն է, որ ձեր բարձրացրած խնդիրների լուծման ճանապարհով հնարավոր է գնալ, այն խնդիրների, որոնք դուք եք ճիշտ ասած հենց որ ասում եմ, մտածում ենք, խոսքը դրա մասին է, որ կոնկրետ այսօր մենք պետք է հասկանանք, թե նաև բնականաբար քննարկումները կնում, բանակցությունները կնում, պետք է կոնկրետ մենք էլ կողնորոշվենք, ես հանդիպումներ եմ ունեցել տարբեր կուսակցությունների պատասխանատուների հետ, կոնկրետ հասկանանք, թե խոսքը ինչի մասին է կնում և ինչով կարող եմ ես կողնորոշվելու պարագայում օգտակար լինել իմ քաղաքին, Գյումրի քաղաքին։ Առաջադրվեք, բայց օգնեք որևէ այլ թեկնածուի թիմի որոշման արդյունքում նաև կորոշվի այդ, եթե առաջադրվելու ենք, որ թիմով ենք առաջադրվելու, այդ թիմով ենք առաջադրվելու, իսկ եթե չեմ առաջադրվելու, ուրեմն որ թիմով է իմ, այսպես ասեմ, թիմը գնալու ավագանու անդամները, և բնականաբար եթե իմ թիմ ինչ-որ մի համամասնական ցուցակով գնալու է, բնականաբար ես սատարելու եմ կոնկրետ այդ թիմին, այս պայտերությամբ քննարկվում է այդ տարբերակները, վերջնական ինֆորմացիա ունենալու պարագայում արդեն հրապարակավ այդ մասին կտեղեկացնեմ։